Adını yaptırdık. Seyirin de öyle. Geç basın, basın. Duke kek selam edecek.
Երեք իննս 39 տղամասինը խաղար Մայդաբովյան։ Հիմնական ցուցակով 1711 ընտրող ունենք, ունենք նաև զորամասում լրացուցի ցուցակով ընտրողների թիվ, այս պահի դրությամբ 11 հոգի զորամաս հիվանդանոցում արդեն իսկ կատարվել է շրջի կարգով քվեարկություն, իսկ ընտրողների թիվը այս պահի դրությամբ 206։ Ոչ մի խախտում չի արձանագրվել, ամեն ինչ անցել էր բավականին նորմալ։ Կողմնորոշվելու հարցում առավելապես դժվարանում են տարեցները, բայց բացատրվում են աշխատակիցները, որի արդյունքում ամեն ինչ նորմալ ընթանում է։ Համաչափ գալիս են։ Արմենուհի Գյուրեղյան, Հայ Հեղափոխական Դաշնակցության համամասնական ընտրական համակարգի առաջին կին թեկնածու, նաև ռեյտինգային թեկնածու։ Այսօր ապրիլի 2-ն է եւ ես ուզում եմ անպայման խոսել ապրիլի 2-ի անցյալ տարվա մեր երիտասարդ զոհերի մասին։ Ես խոնարհվում եմ նրանց հիշատակի առաջ, ես խոնարհվում եմ այն ծնողների առաջ, որ նման երիտասարդ զավակներ ունեցան եւ նրանք կռվեցին իրենց կյանքի կորստի հաշվին, հնարավորություն ստեղծեցին, որ այսօր մեր քաղաքացին ազատ ընտրի, եւ բնականաբար ես ընդրում եմ նոր սկիզբը, որ դրվել է նրանց միջոցով, նոր հանուն նոր սկզբի եւ հանուն արդար Հայաստանի։ 9-րդ համարն է կուսակցությունով եւ ես բնականաբար 9-րդն եմ ընտրել։ Արդար Հայաստանը, նոր սկիզբը։ Մեր ընտրությունը սպասում եմ, որ հաջողություն լինի, աշխատատեղեր բացվի, ժողովուրդ աշխատի, ուրիշ ոչինչ, աշխարհի խաղաղություն են ցանկանում, ոչ մի խանգարումներ չկա, նորմալ, շատ գոհ ենք, որ մի լինի այդպիսի ընտրություններ։ Հաջողություն լինի, ազատություն, լավ ապրենք, այդ ենք ամենում։